Բարի լույս, բարի առավոտ բոլորին, մենք տաղավարում ենք և հետաքրքիր թեմա ունենք ներկայացնելու, ամբողջ պատերազմի ընթացքում ամեն օր տեսնում, լսում էինք եթերների ընթացքում էլ անդրադառնում էինք թիկունքում կազմակերպվող բոլոր գործառույթներին և բանակն էլ հզորացնող նախաձեռնություններին, պատերազմն էլ ազգովի ենք ապրել և ամենատարբեր միջոցառումներով, ակցիաներով, ամենատարբեր վայրերում, կարելով քնապարկեր, գործելով գուլպաներ, քողարկող ցանցեր և շատ ու շատ այլ բաներ։ Եվ քողարկող ցանցերի արշավը երևի ամենալայնածավալներից մեկն էր, քանի որ այս գործում Հայաստանի բոլոր քաղաքներն էին ներգրավված, գյուղերը, դպրոցները, մշակութային հաստատությունները։ Նախաձեռնությունն էլ այսօր շարունակվում է և հետպատերազմյան այս օրերին առավել աշխատանքներ ունենք իրականացնելու, ամեն ինչ դեռ առջևում է։ Մեր հյուրը քողարկող ցանցեր գործելու նախաձեռնության հիմնադիրներից է, բայց քանի որ այս պահին պատերազմը տերևս կանգ է առել, նրանք մի քիչ փոխել են իրենց գործունեությունը ու շարունակում են հիմա այլ ուղղվածությամբ ծավալել աշխատանքներ, մանրամասները խոսենք մեր հյուրի հետ։ Մանրամասները մեր հյուրի հետ, և այսպես տաղավարում է հասարակական գործիչ ինքնաշեն քողարկող ցանցեր նախաձեռնության հեղինակ Դավիթ Աղաջանյանը։ Բարի լույս, շնորհակալություն ձեզ, որ ժամանակ գտաք եկաք, և իհարկե շնորհակալություն ձեր նախաձեռնության համար, և եկեք խոսենք մի անգամից, թե ինչպես, ինչ արագությամբ կարողացաք այդ ամենը կազմակերպել և արդյոք ձեզ էր պատկանում հենց գաղափարը։ Հենց այսպես ասած սկզբից կամ, եկել էի Երևան Մոսկվայից, Մոսկվայում եմ ունենում։ Նախ նշենք, որ այստեղ չի բնակվում Դավիթ, թե Մոսկվայում է արդեն երկար ժամանակ։ Մոտ 10 տարի բնակվում եմ Մոսկվայում, թեև կապը շատ սերտ պահում եմ հայրենիքի հետ։ Եկել էի այստեղ, ինչպես ամեն տարի, սեպտեմբերի 21-ին անկախության օրը այստեղ լինելու։ Ինչպես նաև Մոսկվայում կազմակերպել էի բարեգործական համեր, գումար էինք հավաքել, որպեսզի այստեղ կառուցվի workout մարզահրապարակ, այդ իմ ոնց որ նոր պրոյեկտներից մեկն էր։ Եկա մի քանի օրից արդեն, որ պիտի աշխատանքներին անցնենք եւ այլն, պատերազմը սկսվեց, եւ այսպես ինչ-որ անորոշ վիճակ էր, որովհետեւ չես հասկանում ինչ անել եւ այլն, ու սկսեցինք արդեն կապի մեջ լինել նաեւ առաջնագծի հետ եւ բազմաթիվ ինչ որ այսպես անհրաժեշտ բաների հետ միասին ասում էին, որ պետք է շատ այդ քողարկող ցանցերից դել սպասեցի, միանգամից ուսումնասիրեցի ինտերնետում ոնց, ինչ եւ այլն, գնեցի ամենա այն առաջնային բաները, նա տարածք փոքրիկ վերցրեցինք, մի քանի կամավորներ, տարա մի քանի տեղ այսպես հատուկ ջոկատայիների մոտ եւ այլն, սովորեցրեցին ոնց պետք է դա անել, ու անցան գործի, մոտ 3 օրից արդեն անցել էին գործի, սկսել ենք այսպես մի փոքր տաղավար, 4-5 կամավորներ, մի հատ փոքրիկ ցանց 4-3-ի վրա, մի 4-5 օրից արդեն մենք ունենք 150-200-ից ավել կամավորներ, 5-6 կենտրոններ, իսկ մոտ 1 ամիս հետո արդեն ամբողջ երկրում դրանով զբաղվում են, բոլորը անում են։ Մենք նայում ենք նաև, որ բոլոր մշակութային վայրերում, օպերայում, թատրոններում, դպրոցներում, ինստիտուտներում, ֆիլհարմոնիկա, ուզում եմ ողջունել բոլորին, ընդհանրապես բոլոր կամավորներին եմ ուզում ողջունել, բոլորին, որտեղ մենք իրար հետ իսկականից շատ մեծ գործ արեցինք ու շատ դժվար էր այդ ամենը։ Արդյոք բոլորին դուք էիք փորձում հսկել, հսկել իհարկե սխալ բառ օգտագործեցի։ Նախաձեռնողը ես էի, մոտ 30 կենտրոն իմ բանի տակ էր, ոնց որ ես էի այդ հումքը ապահովում եւ այլն եւ այլն։ Եվ որտեղից էիք հումքը։ Դե ցանցերը առնում էինք մետրով, հետո այդտեղ թանգեր պատվիրում էինք, Մոսկվայից էր արդեն գալիս։ Հետո կտորը մի մասը թափոնները տալիս էին այդ կարի արտադրամասերում, հետո որ քչություն էր անում, բայց ասենք օրինակ ասել էին մենք վաղը գնում ենք ես ինչ դիրքեր, մեզ պետք է 10 ցանց, քչություն էր անում, արդեն մետրով էինք առնում կտորը, այդ մետրով կտորը մի քիչ ափսոս էր, որ կարելի էր հագուստ կարել, բայց այդ պահին պետք էր կար կոնկրետ պահանջարկ, առնում ենք դա։ Մեկ էլ դա այդ բաները, հաստ պարանները, որոնցով 4 կողմից ձգվում էր ցանցը, այդպես, հիմնական ծախսը դա էր, ու հա, մշակութային կենտրոններից ֆիլհարմոնիկա եւ օպերան էլի իմ նախաձեռնության բանի մեջ էր մտնում։ Իրոք շատ շատ լավն են մեր ժողովրդը, գիտեք, որ այս պատերազմի ընթացքում ավելի շատ բան երևաց, համ լավը, համ վատը, ու ես տեսա մեր հայ ժողովրդի
այսպես նվիրվածությունը, մանավանդ դե տղամարդկանց մեծ մասը կամ առաջնագծում էր կամ այսպես լծված էր այնտեղ տղերքին ինչ-որ բանով օգնելով, հիմնականում իմ նախաձեռնության մեջ իգական սեռներ էլի կամավորները երևի մոտ 90% գործող ձեռքերը, գործող ձեռքերը, հա, ու ես ուղղակի այսպես միշտ սիրել եմ հայ կնոջ կերպարը, իմ ընտանիքից սկսած մայրիկը, տատիկը, մորաքույրերը եւ այլն, ու հիմա տեսա մեր հայ կնոջ այդ պատրաստականությունը, իրենց այդ սրտացավությունը, խաչերը տանում էին, խաչեր էին գնում թե վերցնում, տանում էին, օրհնում էին, բերում էին այդ բոլոր ցանցերի մեջ, խաչեր էին օրհնված դնում, նամակներ, ու այդ ամեն ինչը շատ հուզիչ էր, ու նույնիսկ այն, որ օրվա մեջ ժամանակ չկար, նույնիսկ երկու բար խոսելու իրենց հետ, ուղղակի բերում էի, բարևում էի, դնում էի, ասում էի, դե գնացինք, դե ասենք օր կար 30 տեղ պետքա բան հասցնենք, հա, ու բայց միևնույնն է, այսպես մի պահ կանգնում էի, նայում էի, ուղղակի հուզված, որ այս մարդիկ ինչպիսին են իրենք, որպես լավ այդ human being, էլ որպես մարդ արած, իրենց ասենք մի մասի երեխաները առաջնագծում էին, ունեինք ծնողներ, որ երեխան վիրավոր էր հիվանդանոցում պարտած, բայց իրենք գործ էին, հա, այսինքն այնպիսի բաներ, որ օրինակ այսքան տարվա մեջ ես դա չեմ տեսել երբեք, եւ ընդհանուր եթե հաշվենք քանի մետր ցանց գործվեց մոտավորապես միջինը 6-3-ի վրա, 400-ից ավել, այն որ 400-ից անցավ, միջև հիմա մենք տալիս ենք, բայց արդեն չենք հաշվում, որովհետև ու արդեն չինք դես որը հաշվես, ում գրես, սկզբից ում գրտը ինչ ուղարկում ենք, ստացական էին տալիս, որ այսքան ստացանք բան, հետո այդ ցանցերից որ անցանք մնացած բաների, այդ երևի շարունակությունն է թեմայի, ինձ առաջ չեն գնում, բայց արդեն որ հարուներով, հազարներով ամեն ինչը գնաց, ու այդ ում պտի ցույց տայինք, որ մենք այսքան այսինչ ենք ուղարկել բան, էլ հասկացանք, որ էլ հաշվարկ չվարը։ Հենց զինվորականներից արդյոք ծառայում էր նպատակին այդ ցանցերը լովին, և այսպես ասում էր, շատ, շատ ոգևորված էին, ուրեմն արձագանքները այնպիսին էր, որ դա մեզ մոտիվացնում էր ավելի շատ աշխատենք, այսպես ասեմ, չեմ ուզում ինչ-որ, իրենք տենց ոգևորությունից ընդեղից ինչ-որ շտաբի պետ, ինչ-որ մի ջոկատի կամ հրամանատար զանգում էին, այնպիսի բաներ էին ասում ոգևորող, բայց չեմ ուզում հիմա դիտի տենց եթերում ասեմ, կոնկրետ ասեմ, որ այնպես էր արձագանքը, որ մենք շարունակում ենք, հազարից ավել կամավոր միայն իմ նախաձեռնության մեջ կա։ Դավիթ, եւ քանի որ այսօր Փառք Աստծո, հա, պատերազմը ավարտվել է, դուք մի փոքր վերապրոֆիլավորել եք ձեր աշխատանքը եւ այս պահին այսօր ինչով եք զբաղվում։ Եվ ընդհանրապես միջև պատերազմի ավարտը արդեն տեսեք, որ պատկերացնեն, հա, մեր հեռուստադիտողները, երբ որ արդեն հավաքվում է 1000 կամավոր, դրա մեջ դպրոցներ են, մշակութային կենտրոններ, ու այդ մարդիկ հիմնականում նախաձեռնող մարդիկ են, այսինքն այն մարդ, ով որ տնից վեր է կացել, եկել է այստեղ գործ անի, ինքը արդեն ինչ-որ նախաձեռնողականության տաղանդ ունի, ու այդ մարդկանց իրենք արդեն իրենք էին բանան, որ Դավիթ ջան, այսպիսի բան ունենք, օրինակ ունենք 100 հատ գուլպա ենք գործել, կամ առել ենք 50 հատ գլխար, կամ ունենք ինչ-որ տակ, ինչ-որ շորեր, տակաշորեր, այս մեկ, այն մեկ, ու որ բերում տալիս էին, դա արդեն տեսնում էին մարդիկ, որ ես իրոք աշխատում եմ ակտիվ, մինչև ժամ 2-ին էին գիգիշերը գնում տուն, այդպես ասեմ, ու դրա համար արդեն ընդլայնվեց, իրենք ոնց որ ինձ բան արեցին էլի, դրթեցին դրանով զբաղվել, հետո արդեն, հա, երբ որ ուղղորդում էին, հա, հետո երբ որ արդեն պատերազմը ավարտվեց, եթե այդպես կարելի ասել, ես արդեն ձեր ասած վերապրոֆիլավորվեցի ու անում ենք այսպես, մինչև հիմա անում ենք, երեք ենք ճանապարել մի խումբ, այսպես ու անընդհատ ուղարկում ենք այն մարդկանց միջոցով, ովքեր տանում են, հասցնում են առաջնագից, օրինակի համար անում ենք կոմպլեկտներ, մի կոմպլեկտի մեջ մտնում է նասկիներ, ներքնաշորեր, տակաշորեր, վերև ներքև, բան, մայկա, ձեռնոց, գլխարկ, թրաշվելու, ուրեմն բան, պարագաներ, այդ թրփուրը, բրիտվան, դա մի կոմպլեկտ է, այդ կոմպլեկտից այնոր 100-ներով տվել ենք արդեն, այդպես, ու ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել մեր բոլոր ընկերներին, ովքեր աջակցել են, որովհետև կավել է հարցակի որտեղից այդ հնարավորությունները, բան, ընդհանրապես ինչ-որ կոնկրետ ֆինանսավորում, ուղղորդում բան չունենք,
Конкрет им нахадзернуцуне, им инкернере, евен мартик, овкер, хаватумен, мер горцин, окнумен. Да, вот вы как же она кашар на кейкайс, ну и наш хатанк катарел. Да, канивор менкунен карцахит, мец канакуцам, экат мартик, эстех. У шатерет гитек, вор мартик кан, вор экелен, миканиор, ойна, канелен, их пайти вара, кам, эспесели, кам экелен, ми... Это гримминг версия, но мы там мы с кентрон, а где гарцахи жорт, херта гервумен, галисен хертен кангну, масен ксанун дьявайлен, тераит мяси найф версия, но мен эт банера, ничего не смотрим. Барца дошака вермак манка кан эт амен инчители. А ес яте тулька так мер эн механик нерин вохчуна, мовкер вор ирок. Вот ничего весор, а менор на видвах. А статус нерка сбакет, почему? А ну мен, а ваки ханети вор картам, ханкар шаморанам, мер тедиан мешаку и тайн кентрона, вортех ахрели ашхатан кекатар, вум ваки мен кама горцак цуменг, на Иране азиани ателиен, вор вор карме ха хазар неровет така шорера гелхарт нерьевайлен. Хай ассоциациян демеш, нарен арамян, атекс Fashion Center, Fortenhor, Menkastra, Toreng, Tarel, Metz, Kanakutsamp, Irenk, Karelen, Haura, Vore, Tanzre, Vanosnere, Dajdivitnere. Ich bin naiv, immer Aschatumen, Karten, Aveli, Lush, Projektivera, Tanzre, Vanosnere, Zugaher. Sarkis Muradzian, Patkira Serahe, Mestikin Muradzian, Zarui, Irachchike, Nakarchi, Irok, Ahreli, Gorzian, Offsera, Meshka, Saumeri, Irenc, Irok, Banen, Asumeli. Трио кентрона, мер Мария Мовор, Гулпанерове с Бахвум, мер Телера Танмексенс, мер Паркеров Талисен, Кинкаталиса Жортин, Горцмен, Берумен Идамот, это Сахинк на карте, Ворумели. Мекел Элоис кентрона, мер Тегор Иракан, Тикникнер Стехцен, Бецет Мартик, Эли Тасняк. Дошакнер, вермакнер, барцерен карл, мецериамар, покрери хамар. Я карте сай сорерин, шат я шат марти киренс, хенс профессионал ашхатанк, вера профилаворелин, я вселелин, парза песокнел, а я арачна кетсум кетне вохмер зимворнерин. Зима кани антамуни зерш казмакер пучунес. Я в наев хавеле мартук, ай сорва ашхатог мере кама воракан скезбунковен зесет ашхатум. Ти артен ворпес Ашхатох, воронк, варсатор. Арачин Харцин, Кани Камавор, Де Кчацанес. Айтаручин, Сторагрелюцето, Шат Кчацан, Антана Пешорти, Вокина, Агиненкав. Ушат Цавали, Теснел, Эн Мартан, Овкер, Араводи, Джереко, Навирваце, и Нуваки Теснес, это Марте, Линкачи, Монсфор. Я стафас, тевата, пенвор, порцуме санантат, шаржарит, техцес, мотивас, номе занят. Это изурера, санена, шаржарит. А, инчиенция, да, это шат, цанер, мятхоке, банакан, идавичаке. Байц, мирнуне, калясель, ми, еква, уроки, хастат, кахима, актив горцен. Минуиски, ереви авель, уроки, тава, банчан, меч, банчан. Миск, цер, харцет, кафас, вор. Анвечарайо, анвечарайо, хельмиш. Дехкан, механик технич, вор, наха, дзернуционер, вор, вор, Мартин Гетел, вор, вор, Карох Неримбан, Варцат Румет, Карох Нернел, Арцахи Тека Джо, Вуртен, Иденс, концерт. Хам Ашхатумен, хам Соворумен, ха, уинак. Кракоцов, я жгу на пастаке. Ха, байц, асен конкрет, цанцери бани, это кафац, вор, лрив, им вераска, вот сантакеч, это кентронер. Ес, асен, вор, вошми, вошми, вошми банченкаре. Менаки, ереханнерин пахпарак, брасенс. Да, я сказал, что ног нерка, ереханнер, ереханнер, галисей, ереханнер, хаумен, иденка банен. Горцей, на ну, мы там с вами, ереханнер, ничего, волкера. Аравела гуин бан, ереханнер, ничего, терамеч. Да, ведь из кинчера Грешкан, Москваю, Марцок, Пити Веледарнас, Тедерестерес, Айреникум, кинчера Грешкан, Сарачика.
Իրականում կյանքը հետաքրքիր ձև է դասավորվել, հենց ինչ որ մի այսպես ցնցում է լինում փոքր մեջ, ինչ որ քաղաքացիական շարժումներ եւ այլն, ես միշտ այստեղ եմ եղել, այսինքն ինչ եղել է Հայաստանում, ես միշտ ներկա եմ եղել, երբեք չի եղել որ հեռվից հետեւ։ Այո։ Հա, հիմա էլ դե պատերազմը, եթե ասենք, ավարտվել է, բայց այդ մարդիկ, ովքեր որ առաջինը, այն մարդիկ, ովքեր որ եկել են Արցախից տեղ, հետո օրինակ ընդդեղի գյուղերը, քաղաքները, Ստեփանակերտը, հիմա ասենք այդ բաները ոնց են ասում, այդ ցելոֆաններ ենք մետրներով բանանում, ուղարկում այդ պատուհանները փակելու համար, դա ասենք չեմ էլ չաշեշտել, հա, հետո վիրավոր զոհված ինձարարողների ընտանիքները հումանիտար օգնություն են կազմակերպում, օրինակ Մոսկվայից, մեր հայրից, Գերմանիայի համայնքից ագին օգնում են, արդեն որ տեղը գիտեն, անգամից գերում են, որ բանանենք էլ, այսպեսի ինչ-որ բան ուղարկենք արագ, մենք ոնց որ անուն բան ենք անում, տենց բլանկ է, լրացնում ենք, անուն ազգանունը, ընտանիքի անդամները, իրենց ասենք հագուստի, կոշիկի, չափը եւ այլը, ու ուղարկում ենք իրենց, իրենք ուղարկում են, ինչ-որ ժամանակ անց հասնում է այստեղ, տանում ենք, հասցնում ենք տեղ, այսինքն այս գործը, որ դու արդեն մեջն ես, ու բոլորը այսպես այս մարդիկ, ովքեր գրում են, ինձ են գրում, արդեն ոնց որ գործեր, ստեղծագործել, անձնական ամեն ինչը պիտի կողտնես, չես կարա էլի, այսինքն թողնես գնաս։ Բանավանդ ետ պատերազմյան շրջանը կարծես շատ ավելի բացերով լի, շատ ավելի անելիքներ, շատ ավելի գործեր կան, քան հենց այդ բուն պահին, հա, երևի պատերազմի շրջանում։ Այնտեղից հարցնում են, բայց երբ կգաս, դե այնտեղ ես հանրային հասարակական գործունեությամբ եմ տարիներով զբաղվում, Տիր հայագիտական կենտրոնի հիմնադիրն եմ, ու այդ ամեն ինչը էլի մշակութային կյանքը իմ բացակայությամբ էլ ինչ որ չափով տուժել է, այստեղից էլ ասում են, բայց չես ուզում գնաս, բան ասում են, ոնց գնա։ Այդպես։ Հիմա այստեղ ամեն դեպքում կարծում եմ, որ պետք է մենք ուժեղ գտնվենք, այդ թևաթափ վիճակից դուրս գանք ինչքան հնարավոր է շուտ, ընդհանրապես բոլոր մեր հայրենակիցները, ու սկսենք շարունակել ապրել, աշխատել ու հզորանալ, որովհետև գիտեք, այսպես ասեմ, հա, կիսանկած մարդուն դավադիր թշնամին ավելի մեծ ցանկությամբ կհարվածի, կտապալելու նպատակով, քան եթե մարդը ամեն դեպքում կանգնացե ինչ որ գոնե թույլ, բայց մարտական դիրքով։ Դրա համար մենք պիտի այդ դիրքը հիմա ընդունենք։ Ու քանի որ ես եկել եմ այստեղ այդ մարզահարապարակը կառուցեի, ես մտածում եմ, որ ես պետք է դա իրականացնեմ, ինչքան հնարավոր է շուտ, որովհետև դա առողջ ապրելակերպ է, սպորտ, առողջ ապրելակերպից մի անգամից գնում ես դեպի առողջ սնունդ եւ այլն։ Իսկ հնարավոր է նաեւ ռազմական որևէ շեշտ ունենա ստեղծագործություն։ Չեմ կարծում։ Ես ուղղակի որոշել եմ իրեն անվանակոչել այդ առաջի մարզահարապարակը, ամեն տարի որոշել եմ մի հատ սարքեմ, էլի։ Ոչ մի ռազմական երանգ չի ունենա, ռազմական նախապատրաստվածություն նմանատիպ։ Ուղղակի որոշել եմ անվանակոչեմ բան եղեռնազով մեր մտավորականներից Շավարժ Քրիսյանի անունով, ով ընդհանրապես հայկական սկաուտական շարժման այդ կնքահայրն է, ում 15 թվականին թուրքերը սպանեցին հայանպաստ ազգային գործունեության համար, այսօր մի քիչ ես գիտեմ մեր հայահանրության մեջ ինքան էլ իրեն չգիտեն, ու քանի որ այդ պահը կա, որոշեցի այդպիսի մեր ինչ որ այնպիսի մեծությունների անուններով լինեն այդ հրապարակները, որոնք ովքեր որ այդքան հայտնի չեն հանրության մեջ, բայց ավելի քան արժանի են դրան։ Շնորհակալ ենք ձեզ, Դավիթ, ձեր աշխատանքի համար, շնորհակալություն, որ այսօր իսկապես թողել եք ամեն բան եւ կանգնած եք բոլորի կողքին։ Եվ ինչպես կարող են գտնել ձեզ, Դավիթ, միանալ ձեր կամավորական այս նախաձեռնություններին, որը հասցե որևէ։ Իմ Facebook-յան էջն է, ուրիշ էջեր էլ ունեմ այդ social media դաշտում, բայց Facebook-յան էջը։ Հովանավորներ անգամ կարող են։ Դե, այսպես ասեմ, այսքան անուններ տվեցի, ում հետ մենք համագործակցում ենք ամեն օր, հաստատ ինչ որ մեկը դրանից մեկին գիտի, թող ուղղակի կապեն։ Այդպես։ Շնորհակալ ենք ձեզ։ Հեշտ էլի գտնել ինձ այսօր Երևանում, ասենց ասեմ։ Լավ, Դավիթ, շատ հաճելի էր ձեզ հետ զրուցել։ Ինձ էլ շնորհակալ եմ, ժամանակ գտաք, առավոտ այստեղ միայն հաջողություն ենք մաղթում ձեր նախաձեռնած, ձեր կբրնած ցանկացած գործի, եւ սիրով սպասում ես մտաղավորում, որպեսզի խոսենք այս հաջողությունների առաջընթացի մասին։ Շնորհակալ եմ, շնորհակալ։ Շարունակ մենք մեր եթերը, այս պահին կարճատև գովազդային դադար է։